տարիները, 5 տարիները պատգամավորության, ինքը ապացուցեց, որ ինքը արժանի է իր քվեին, որովհետև ովքեր որ իրան ընտրել էին, ով ում էլ որ ինչ հարցով դիմել են, պարոն Սարգսյանը միշտ ընթառաջել է։ Այսինքն նա ժողովրդի համար է աշխատել։ Պես պետք է, պես պատիկով որ կարա մեր համար փոփոխություն անել։ Ինքը խոսում է սահմանը տալիս է։ Ամենակարևորը որ կարող ես իրան անձամբ դիմել, իր հետ մարդկային շփում ունենալ։ Իսկ կան մարդիկ, որ մենք չափ հետից եւ ցենց ոչ չի։ Շրջապատված չես կարողանում մի հատ հարց տաս։ Իմ հետ կապը շատ հեշտ է հաստատել, Ժողովուրդ ջան։ Ձեր քվեն ստանալուց հետո դուք կհամոզվեք դրանում։ Ամեն մի շաբաթ կդրամադրեմ ամեն մի վարչակնաշրջանի հետ, ունենամ հանդիպումներ, կլսեմ ձեր հարցը եւ քանակի ազեիտունում եւ նորնորդում եւ ավանում։ Բնակիչների քաղաքացիների հոգսի տանող մտահոգված ազնվորությունը ժողովրդական է ինքը։ Ես անձամբ իր աշխատանքը տեսել եմ եւ շատ ուրախ եմ։ Միակ մարդը, որը այս ժողովրդի դարձավին դերպան, իրեն աշխատանքը տեսել եմ ավանում եւ հպարտացել եմ, որ այսպեսի պատգամավոր ունեն։ Հիմա ես էլ եմ ուզում, որ մեր համայնքում պատգամավոր։ Մեր ազգային ժողովին նման պատգամավորներ պետք են՝ բարի, խելացի, համեստ եւ ժողովրդասեր։